Ռուսական լրատվականներում և ռուս փորձագետների խոսքերում հայտնվել են Թուրքիայի նախագահ Էրդողանի կողմից սադրանքին անդրադարձը։ Թուրքիայի նախագահը նվեր էր ստացել քարտեզ, որտեղ ներգրավված էր Ռուսաստանի Դաշնության ահռելի տարածք, ամբողջ Սիբիրը, որը թուրքերը ցանկանում են իրենցով անել կամ արդեն իսկ մտավոր իրենցով են արել։ Ռուսական իշխանությունը պաշտոնապես պատասխանեց սրան, ասելով, որ դա Թուրքիայի պատկերացումն է այն մասին, թե որտեղ են սփռված թուրքերը, այլ ոչ թե տարածքային քարտեզ։ Սա պետական մակարդակով պատասխան էր, բայց մի շարք ռուս փորձագետներ հայտնել են հետևյալը, որ սա սպառնալիք էր Ռուսաստանի Դաշնությանը եւ փորձ է արվում ռուսական տարածքները ներկայացնել թուրքական, ներկայացնել թուրքերի տարածքներ եւ տարածքներ, որտեղ ապրում են թուրքերը։ Եվ հենց այսպիսի քարտեզներ ներկայացնելով էլ Թուրքիան կարողացել է մի շարք երկրներից տարածքներ պոկել։ Ամբողջ աշխարհին համոզում են, որ ինչ որտեղ ապրում են թուրքեր ու կապ չունի ինչ քանակությամբ, եւ հետո էլ ամբողջ աշխարհին համոզում են հետեւյալը, որ այդ տարածքները եւս իրենցն է, եւ մի քանի երկրներից իրենք կարողացել են այդ գործելավոճով տարածքներ օկուպացնել եւ իրենցով անել։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունն ունի լուրջ խնդիր, այսպես են կարծում ռուս փորձագետները, քանի որ ռուսական իշխանությունը ուղիղ կերպով Թուրքիային չի պատժում։ Տեսնելով, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի հետ լավ համագործակցում է, շրջապատել են ամբողջ Ռուսաստանի տարածքը եւ անում են ամեն ինչ, որպեսզի ռազմական առումով Ռուսաստանի Դաշնությանը նեղ է գցեն, Թուրքիան դրա համար օգնում է ՆԱՏՕ-ին, մանավանդ Սև ծովի շրջանում եւ Ուկրաինային, որպեսզի Ուկրաինան էլ ռուսական բանակին նեղ է գցի։ Ուկրաինային Թուրքիան օգնել է մեծ սպառազինությամբ, Թուրքիայից մեծ սպառազինություն է գնացել Ուկրաինա ու շարունակվում է մեծ մատակարարում իրականացվել։ Ռուսները շատ լավ տեղյակ են։ Շոյգուն պարբերաբար հայտարարում է իրավիճակի մասին, թե ամերիկացիները ինչպես են պատրաստվում Ռուսաստանի դեմ հարձակում գործել եւ անգամ խոսեց միջուկային զենքի կիրառման մասին, որ հնարավոր է ամերիկացիները ռուսների դեմ օգտագործեն միջուկային զենք։ Սրանք ըստ էության չեն համապատասխանում իրականության, քանի որ նախ եւ առաջ պետք է Շոյգուն խոսեր Թուրքիայի մասին, քանի որ Թուրքիան Ռուսաստանի գործընկեր պետություն է, բայց Ռուսաստանի Դաշնության թշնամիների հետ աշխատում է Ռուսաստանի Դաշնությունը ոչնչացնելու ծրագրի վրա։ Այդ ինչպես կարելի է հասկանալ։ Եվ ռուս փորձագետները հենց այս հարցն են տալիս Ռուսաստանի իշխանության ու չեն հասկանում նման պահվածքը թուրքերի նկատմամբ։ Կարծես թե Ռուսաստանի Դաշնության իշխանությունը վախենում է խոսել ընդդեմ Թուրքիայի եւ կարծես թե եթե Թուրքիայի դեմ խոսեն խնդիրների մեջ են ընկնելու, դրա համար էլ չեն խոսում, որպեսզի հանգիստ ապրեն եւ Թուրքիայի հետ խնդրեմ չունենան, չնայած նրան, որ Թուրքիան արդեն իսկ Ռուսաստանի Դաշնության համար մեծ խնդիրներ է առաջացրել Սև ծովում եւ շարունակելու է այդ խնդիրները մեծացնել ռուսների հանդեպ, քանի որ ՆԱՏՕ-ի նավատորմերը արդեն լողում են Սև ծովում, Թուրքիան արդեն իսկ Սև ծովում դրել է իր դիրքերը, գազ է գտել եւ այդ գազը ամբողջությամբ իրենցով են անելու։ Ռուսաստանի Դաշնությունը ուղղակի այստեղ այլ ելք չունի, քան ինչ որտեղ նաև ցույց տալ իր ուժը, որպեսզի հանկարծ հետագայում Թուրքիան, Ուկրաինան եւ այն երկրները, որոնք ուզում են ռուսներին վնասել, փորձ չանեն դա իրականացնել։ Տարածվում են տեղեկություններ այն մասին, որ Ադրբեջանի իշխանությունները լուրջ խնդիրներ ունեն ռուսական իշխանությունների հետ։ Մուրադովը այցելել էր Բաքու անմիջապես ռազմական գործողություններից հետո, որպեսզի բերեր գերիներին եւ զոհերի դիերը, բայց Ադրբեջանը կարծես թե ձեռք էր առել եւ մեկ դիեր ուղարկել Մուրադովի հետ, այն էլ այդ դին ռազմական գործողությունների ժամանակ զոհվածի չի եղել, այլ Բաքվում սպանված ծառայողին է եղել, որը Բաքվից Մուրադովի հետ ճանապարհեցին Երևան, չնայած նրան, որ Մուրադովը այլ նպատակներով էր գնացել Բաքու։ Հիմա ստացվում է մի բան, որ ռուսական կողմը հանդուրժեց հետևյալը, որ ադրբեջանցիները իրենց գեներալի հետ նման ձև վարվեն։ Հիշեցնենք, որ Մուրադովը գտնվում էր արձակուրդի մեջ եւ 5 օր կար դեռ, որ նրա արձակուրդը լրանար եւ նա անցներ կրկին ծառայության, բայց ոչ նրան հատուկ այդ նպատակով իր արձակուրդից հետ են կանչում, որպեսզի նա գնա Բաքու, բանակցի, գերիներին բերի։ Արդեն անցել է բավականին ժամանակ, երբ
կապ։ Գերիները մնում են ադրբեջանական բանտերում եւ իրենց ճակատագիրն էլ դարձավ անհույս։ Հիմա զինված ուժերում ծառայողները պետք է գիտակցեն, որ ադրբեջանցիներին գերի ընկնելով կրկին լավ բախտի չեն արժանանում եւ կարելի ասել մահից ավելի վատ է դառնում իրենց ճակատագիրը, քանի որ իրենց սեփական ճակատագիրը տալիս են ադրբեջանցիներին եւ ադրբեջանցիները պետքա որոշեն ինչ անեն տվյալ գերիների հետ։ Ռուսական կողմից կոպիտ զրույց են ունեցել ադրբեջանական կողմի հետ, պաշտպանության նախարարների միջև տեղի ունեցել զրույց եւ քննարկվել է իրավիճակը, գերիների ճակատագիրը, Մուրադովի այցը եւ ադրբեջանական կողմի նոր պահանջները։ Ադրբեջանական կողմը պահանջում է, որ Հայաստանը պետք է սկսի գործընթաց ճանապարհների բացման եւ սահմանների գծման վերաբերյալ եւ այդ ամեն ինչ պետք է իրականացվի Ադրբեջանի կողմից նշված մի շարք պայմաններով, իսկ այդ պայմանները գիտեն 3 երկրներ՝ Ռուսաստան, Հայաստան ու Ադրբեջան։ Ադրբեջանի պայմանները բնականաբար չեն կարող Հայաստանի շահերի հետ համընկնել։ Ադրբեջանի պայմանները միշտ պետք է լինի հակահայկական եւ Հայաստանի Հանրապետությանը վնասող, այնպես որ դրանց բավարարելն էլ հեշտ գործ չէ։ Դա նշանակում է սեփական անվտանգության վրա խաչ քաշել, գնալ ադրբեջանական ծրագրով միայն նրա համար, որ ռազմական գործողություններ չվերսկսեն։ Հիմա պաշտպանության նախարարությունը մտածում է բանակը զինելու վերաբերյալ եւ չի մտածում, որ պետք է հանձնվել, պետք է գնալ միայն բանակցություններով է։ Նույն բանակցությունը ստացվում է, որ մարտի դաշտում է լինում։ Մարտի դաշտում թշնամին ինչքան առաջ կգա, այնքան Հայաստանը ի օգուտ թշնամու կբանակցի, Հայաստանը ինչքան կպայքարի եւ չի թողնի, որ թշնամին առաջ գա, այսինքն ցույց կտա իր հզորությունը մարտական գործողությունների մեջ, թշնամին գիտակցելով, որ ինքը ռազմական ճանապարհով ոչինչ չի կարողանում լուծել, ինչ որտեղ ինքնազիջումների գնալու։ Դրա համար բանակը զինելուց ճիշտ եւ լավ տարբերակ գոյություն չունի։ Կան տեղեկություններ այն մասին, որ Պապիկյանը նոր ռուսական ուղղաթիռներ է ձեռք բերելու եւ դրանք գործնականում բավականին մեծ առավելություն են ունենում մարտի դաշտում եւ կարող են Հայաստանի Հանրապետության զինված ուժերին մեծ օգուտ տալ։ Պետք է աշխատել նաեւ անօդաչու թռչող սարքերի ուղղությամբ, դա միակ բանն է, որ Հայաստանի Հանրապետության հիմա շատ է պետք։ Ադրբեջանը ունենալով մեծ քանակի զորք, նաեւ օգտվում է անօդաչուներից, իսկ անօդաչուներ գնելը Հայաստանի համար առաջնահերթություն է, քանի որ անօդաչուն աշխատում է առանց մարդկային ռեսուրսի, դա ղեկավարողները գտնվում են մարտի դաշտից հեռու, այսինքն զոհեր չի լինի այս դեպքում, բայց անօդաչուի շնորհիվ կարող ենք թշնամուն մեծ վնասներ պատճառել։